Մեր տարածաշրջանում ակտիվ կերպով ընթանում են ճանապարհների բարենորոգման աշխատանքները։ Այսօր մեր նկարահանող խումբը ականատես եղավ Հեշտիայի ճանապարհների վերանորոգման աշխատանքներին, ու այս ամենը ապացույց է այն բանի, որ շատ շուտով մենք կունենանք բարեկարգ ու նորավոճ ինչպես քաղաք, այնպես էլ գյուղեր։ Աշխատանքները սկսել ենք մոտավորապես 20 օր առաջ։ Ու լավ նորմալ ընթանակա գործեր աշխատանքը արդեն պատրաստել ենք այն գարկի, որ արդեն ասֆալտի պատրաստ է ճանապարհը։ Ու ունենք այստեղ ճարադար վադականալներ ունենք, այդտեսած սա նորմալ արդեն պատրաստ է, շարունակություն ունենք դեպի Ուժմանա, նախդի այնտեղ պատրաստ ենք ճանապարհը, առաջ շերտը հանել ենք, մաքրման աշխատանքը արած է, մնացել է մանրից շեբենավա պատելը ու մոստերը կսարքենք։ Նորմալ է, վատ չէ, ամեն ինչը կա, հնարավորությունը, ժողովրդից է շատ շնորհակալ ենք, ամեն ինչով մեր գողքին գայնած են։ Ջավախ ավտոգզա ֆիրման է այս տենդերը շահեմ, ինչ որ կա, ժամանակին ամեն ինչը կստացվի իրեն հերթականությամբ։ Մեկ-մեկ եղանակի պատճառով կա որ պրոբլեմները, այնպես կտասավորենք, որ այդ պրոբլեմները նորմալ ընթանա առաջ։ Ես իմ ուրիշ ավելացնելու բան չկա, ժողովրդից էլ շատ գոհենք, մեր գողքին գայնած են, մեզ գոհնեն, մեր հիմնարկի ղեկավարությունն են գոհ, որովհետև այսօրվա աշխատանքի տեղ ունենք, լրիվս կաշխատենք, նորմալ աշխատավարձերը գուտան, հեչ մի բանին ոչ տեխնիկայի պրոբլեմ ունենք, հեչ մի բանին պրոբլեմ չկա, իհարկե երկրի ղեկավարությունն է շատ շնորհակալություն, ռայոնի ղեկավարությունն է շնորհակալություն, որ այսօրվա ունենք աշխատանքի տեղ են ստեղծել, ավտոջավախ գզան շահել է տենդերը, կաշխատենք, ժողովուրդը բոլորը գոհեն, ամեն ինչը նորմալ է։ Հեչ ենք այդպես բան չկա, որ մի պրոբլեմ եմ էլի, այդ պրոբլեմը ունենք ու չենք կարնա շարունակել տալ աշխատանքը։ Այս հեշտու մեջ հատվածը արդեն ասֆալտի պատրաստ է, եղանակի պատճառով արդեն ասֆալտը պիտի քաշվի, մնացածնա երկար ժամանակ չի քաշի, ու ամեն ինչ արդեն պատրաստ է, շեբենա բադումն է մնացել ու ասֆալտի, ու արդեն ամենակարևոր գործերը վերջացնենք, կամուրջները և առաջի շերտը մաքրումը վերջացել ենք, արդեն շեբենա բադումն է մնացել։ Ու նորմալ է ամեն ինչը, ժողովրդն է նույնպես նորից կգրգնեմ, մեզ հետ ամեն ձևի կայնած են, ամեն ինչուն ինչ-որ մի բանի պրոբլեմ է լի, մեզի կողքերուս կայնած են կոգնեն, ու նույնպես հիմնարկը, ռայոնը, ամեն մեկը հետաքրքրվիկը, ու մենք ավելի ուրախ ենք, որ ինչքան հետաքրքրվինք ավելի գործը լավ կստացվի ու նորմալ է։